Նախագծով նախատեսվում է հնարավորություն ձեռնել լրատվամիջոցներին և լրատվական գործունեություն իրականացնող անձանց առանց պետական տուրք վճարելու տեղեկություններ ստանալ պետական միասնական գրանցամատյանից հայտ ներկայացնելու միջոցով և համապատասխան փոփոխություններ են կատարվել իրավաբանական անձանց պետական գրանցման, իրավաբանական անձանց առանձնացված շտորաբաժանումների հիմնարկների և անհատ ձեռնարկատերի պետական հաշվառման մասին օրենքում և համապատասխանաբար պետական տուրքի մասին օրենքում։ Գրավոր առաջարկներ նախագծի վերաբերյալ չենք ստացել, առաջին ընթերցման շրջանակներում նախագիծը առաջացել է դրական գնահատականի և կոչեմանում կողմ քվեարկել նախագծին։